ով կպատկերացներ, որ 6 տարի անց հանրային ռադիոյում ցույց կտան Նիկոլ Փաշինյանին իր տեղը եւ կբացեն, կբացահայտեն իր իսկական երեսը, թեպետ արդեն շատերիս համար ամեն ինչ պարզ է, ով է Նիկոլ Փաշինյանը։ Ողջույն սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ եւ դուք դիտում եք իմ YouTube-յան ալիքը։ Իմ բաժանորդները, որոնց ես համարում եմ իմ ընկերներ, արդեն գիտեն, որ իմ ալիքում շաբաթական մեկ անգամ կամ մի քանի անգամ ես վերցնում եմ մի քանի թեմաներ եւ այդ թեմաները ներկայացնելով իմ կամ մասնագետների մեկնաբանությամբ ձեզ եմ ներկայացնում։ Այսօր ներկայացնելու եմ, ի դեպ, ասեմ, որ ով որ Նիկոլ Փաշինյանի անունից ալերգիա ունեն, կարող են չդիտել, որովհետև այս հաղորդումը 3 թեմա է իրար հետ կապակցված եւ 3-ն էլ բոլորը Նիկոլ Փաշինյանի հետ են կապված։ Առաջինը, որ նա կազինո է, կազինոյի բացման կամ հյուրանոցի բացմանն է ներկա եղել, եւ մյուսը սահմանադրության հետ կապված, որ նա ուզում է փոխել եւ ասում է, որ Վրաստանի սահմանադրությունում օրինակ չկան այնպիսի կետեր, որոնք ջղայնացնում են Ադրբեջանին կամ Թուրքիային, եւ երրորդը, որը շատ կարեւոր է եւ սկզբից հաղորդման նշեցի, դա որ հանրային ռադիոյի ղեկավար Գարեգին Խումարյանը արտահայտվել է հունվարի 31-ի հանրային ռադիոյի եթերից հնչեցված հարցազրույցի, Նիկոլ Փաշինյանի հետ հարցազրույցի հետ կապված, որը ուղակի պարզապես խայտառակություն է, եւ նրա ելույթից տնորենի, հանրային ռադիոյի տնորենի հետ կապված, ուղակի որպես մարդ, որպես հայ, այս համատարած, ազգուրած կամ չգիտեմ, երբ որ ուրանում են ազգի հազարամյակների մեր պատմությունը, այդ օրինակը, ռադիոյի տնորենի օրինակը ուղակի ողջույնի, կեցեի եւ բրավոյի արժանի է։ Իսկ մենք ուրեմն հերթով թեմաները ներկայացնեմ եւ քննարկեմ, սիրելի բարեկամներ։ Ուրեմն այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի բաժնից հայտնում են, որ նա ներկա է եղել Ծաղկաձորում 88&Spa հյուրանոցային համալիրի բացմանը։ Բացում եմ եւ տեսնում եմ նկարները, դուք էլ տեսեք, կողքը, ուրեմն, տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանն է, հիշում եք, նա նաեւ բնապահպանության փոխնախարար էր Գեղարքունիքի մարզից, ես անձամբ նույնիսկ այն սկզբից, երբ որ իշխանության են եկել, գնացել եմ եւ հետը Գեղարքունիքի մարզում հարցազրույց եմ արել, եւ հետ հայացքով ուզում եմ հասկանամ, թե այդ մարդը հետ ինչպես է դարձել հիմա այս իշխանություններին բիզնեսի ծրագրեր ապահովող, որովհետև տարբեր տեղեր կարդում ես, որ նա հովանավորում է շատ հետաքրքիր, չակերտավոր հետաքրքիր բիզնես ծրագրեր, եւ այդ ծրագրերից մեկը նաեւ այս այցի հետ կապված էր։ Երբ որ խորանում եմ, նայում եմ նկարների մեջ, նաև տեսնում էի կազինոյի այսպես ապարատի նշաններ, նկարներ, կարդում եմ, պարզվում է, որ այս հյուրանոցը վերաբրենդինգ է արվել, այսինքն անվանափոխվել է, մի քիչ ռեմոնտ են արել, չգիտեմ ինչ են փոխել, Golden Palace-ը, Ծաղկաձորի Golden Palace-ը, որը, եթե դուք հիշում եք, Մաքսային ծառայության ղեկավար Արմեն Ավետիսյանին էր, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ 3 կարծեմ հյուրանոց անօրինական վնասարկել է եւ կոռուպցիայի մեջ մեղադրեց, Արմեն Ավետիսյանը դա նվիրեց իբրև թե պետությանը։ Այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասում էր, իբրև թե հյուրանոցը արժե 20 միլիոն դոլար։ Հետո եկավ կորոնան, եւ եթե հիշում եք, կորոնավիրուսի հիվանդներին հենց սկզբից տարան այդ հյուրանոց, այդ ցուցադրական ուտելիքն էին տանում դռան մոտից, եւ կորոնավիրուսի շոուն հենց այնտեղից սկսվեց, եթե իհարկե հիշում եք։
Եվ հետաքրքիր է, որ պարզվում է, այսպես փորփրեցի, թե ովքեր են այդ հյուրանոցը հիմա վերցրել, պարզվեց, որ նույնիսկ եւս 4 նման օբյեկտներ, հյուրանոցային համալիրներ, կազինոներ, ինչ որ կոտեջային տենց ավան է լինելու Սևանի ափին, երբ Սևանը եւ եկամուտը քո ձեռքերում են տարվա բոլոր եղանակներին. 88 Residence. Օրինակ 20 միլիոն էր, չէ՞, Նիկոլ Փաշինյանը սկզբից գնահատում այդ Golden Palace-ը, որը հիմա դարձել է 99, չէ, 88, այսինքն 88, եւ սպա հյուրանոցային համալիր, հետագայում քիչ-քիչ գինը ընկել է, 14 միլիոնա դարձել եւ այլն, 2019 թվականից միջև 2022 թիվը գալիս ենք, 7 անգամ ուրեմն Նիկոլի կառավարությունը աճուրդի է փորձում հանել, այսինքն տենդերի, եւ այդ տենդերին մասնակցում է միայն մեկ ընկերություն, Project Invest-ը, եւ առաջնորդվում է ընդհանրապես մոտավորապես 5 միլիարդ դրամ, այսինքն 10 միլիոն դոլար։ Եվ այդ գումարն է պետքա վերջնական տա միջև 26 թիվը։ Հիմա մենք 2024 թվականն ենք։ Այսինքն փուլային ձևով է վճարումը արվելու։ Երբ կարդում ենք, թե ով է այս ընկերության Project Invest-ի ղեկավարը, ես հիմա կդնեմ կադրով, կտեսնեք, թե նա ինչ է ասում, եւ Նարեկ Նալբանդյանն է։ Project Invest ընկերությունը, ունենալով գործունեության տարբեր ոլորտներում բազմաթիվ հաջողված փորձ, ցանկանում ենք մեր կապերը, ֆինանսական միջոցները, ուժը ներդնել Հայաստանի Հանրապետությունում հյուրանոցային ոլորտի և տուրիզմի զարգացմանը։ Մենք մեր գործընկերոջ համաշխարհային ճանաչում ունեցող Arthur Group ընկերության հետ համատեղ Եղարքունիքի մարզի Սևան համայնքում և Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքում կկառուցենք գերժամանակակից հյուրանոցային համալիրներ և ժամանցի վայրեր։ Հետաքրքիր է, որ Ալյուրի, ուրեմն ֆիրման ունեն, և ձվի շուկայում նույնիսկ կան, Շիրակի թռչնաֆաբրիկան է, կարծեմ մոտ 5%-ը ձվի շուկայի իրենցն է, նաև ուրիշ բիզնեսներ էլ ունեն, բեռնափոխադրումների, ամեն ինչ գրված է սփյուռում, կարող եք նույնիսկ տեսնել, այսպես հետազոտելով, թե ովքեր են, ինչեր են, հետաքրքրվեցի նաև, տեսա, որ տուրիզմի գծով օրինակ ղեկավարը եգիպտացի է, որը Իտալիայում էլ է աշխատել, նաև Ռենկոյի հետ է աշխատել, այսպես ուրեմն Մահմուդ Սադին, չէ, բավականին ըստ LinkedIn-ի, այսինքն որտեղ հավաքագրվում են մարդկանց կրթության եւ աշխատանքային փորձի մասին տեղեկություններ, գրված է, որ լավ մասնագետ է։ Մի խոսքով, անցանք, լավ մասնագետներ են ընտրել, այս ընկերությունը, ինչ ընկերություն է, Կոտայքի մարզում, Նոր Գեղի, Ֆրոնտիկ Թևոսյանի փողոցի 105 տանն է գրանցված ընկերությունը, եւ ընկերությունը 2002 թվականից է գործում, լիքը հարցեր կան, թե ինչու հենց այս մարդկանց, այդ որտեղից ձվի, Ալյուրի արտադրումից, բեռնափոխադրումներից, Ֆրոնտիկ Թևոսյանի փողոցի գրանցումից հետո այս մարդիկ եկան, հասան եւ ընդամենը 5 միլիարդով, այսինքն 10 միլիոն դոլարով գնեցին այդ 7 հարկանի, այն ժամանակ 5 աստղանի, հիմա 4 աստղանի հյուրանոցը։ Իհարկե, որպես նորմալ մարդ,
այդ հարցերը արդարացեն։ Բայց ինձ ավելի շատ հետաքրքրեց, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է հանքարդյունաբերության, շինարարության և այլ ոլորտներում, իբրև թե կոռուպցիոներներին թափ տալու, գրպանները թափ տալու և պետության բյուջեն լցնելու, որովհետև նախատեսվում էր, որ այդ հյուրանոցը օրինակ պետք է վաճառվեր և գումարը դրվեր պետական բյուջե, բայց այսինքն դու գնում ես կազինոյի բացմանը, հյուրանոցը դեռ հասկացանք, հետո մեկ կազինո չէ, այլ էլի կազինո, ինչ եկել է Նիկոլ Փաշինյանի իշխանության, մենք տեսնում ենք տարբեր կամ օնլայն կամ ռեալ գործող կազինոներ և խաղամոլությունը մեզանում, նաև թմրամոլությունը շատանում է և ինքը դա ապացուցում է, այնպես չէ, որ հենց այնպես ասում ենք և փաստեր չենք կարող ներկայացնել, կամ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը հերքում է, հասկանալի է, որ նա տարապում է գուց է, հա, ասում են երկվորությամբ, այսինքն մեկ այս ձևի մարդ է, մեկ այն ձևի մարդ է, հա, անհասկանալի ընդհանրապես ինքը ինչ շեղումներով է տարապում, որովհետև աշխարում, եթե մենք փնտրենք, չենք կարողանա գտնել Նիկոլ Փաշինյանի նման կերպարը, նա աննախադեպ է, ուրեմն այսպես տնտղելով եկանք հասանք նրան, որ ինչպես ասացի, շատ հետաքրքրեց, որ մարդը գնում է, Նիկոլ Փաշինյանը գնում է այդ կազինոների բացմանը և այդ հակասությունները, որ մեկ այս է ասում, մեկ այն է ասում, այսինքն հանրային տարածքում, ինքը շատ հղկված խոսքեր է արտահայտում, որ չկարողանաս, եթե լավ հիշողություն չունենաս, այսպես չհիշել, թե նա ինչ էր ասում։ Ամեն դեպքում ինչով է նա տարբերվում նախկիններից, եթե ուղակի մտնում է, ուղակի կերպով մտնում է արտադրողի, գործատուի գրպանը, այսինքն բիզնեսի գրպանը և ընդհանրապես բոլորի, բոլոր քաղաքացիներից գրպանն է մտել։ Նիկոլ Փաշինյանը գնում է հանրային ռադիո ամսի 31-ին, հունվարի 31-ին և հարցազրույցի ժամանակ տարբեր բաներ է խոսում, ի թիվս դրա նաև այնպես է ասում, որ տեսեք, տեսեք, ուրեմն Վրաստանը ավելի լավ հարաբերությունի Ադրբեջանի և Թուրքիայի հետ, որով հետև Հայաստանի նման, Հայաստանի սահմանադրության նման, նրանք չունեն հազարամյակների այդ պատմություն կամ պահանջ ընդհանրապես։ Մեկը լինի հարցնի, Նիկոլ Փաշինյան, բա Թուրքիայի սահմանադրությունը դու գոնե բացել ես, դու ընդհանրապես պան թուրքիզմի մասին գիտես, դե պարզ է, նորմալ մարդը, գիտակից մարդը արդեն վաղուց հասկացել է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի ղեկին նստած է մարդ, որը կատարում է պանթյուրքիզմի հենց վաղեղմի ծրագրերը և առաջարկելով սահմանադրությունը փոխել, իդեպ նրա համար ընդհանրապես կապ չունի, թե կառավարման ձևը լինելու է նախագահական, պարլամենտական, նա այդպես էլ ասում է, դրա վրա չկանգնենք, որովհետև նախորդիվ իմ հաղորդման մեջ մենք խոսել ենք այդ սահմանադրության փոփոխության մասին, ուղղակի այստեղ այդ իր ձևաչափերը, որ հարցազրույցով ասում է, մենք պետք է ընտրենք, մենք կարմիր շորը փոխում ենք, թե գնում ենք ցուլին բացատրենք, թե մենք ինչի ենք կարմիր շորը հագել, ես էլ ընտրության հարց և իդեպ հենց կարմիր զգեստով պատասխան է տալիս հանրային ռադիոյի ղեկավարը Գարեգին Խումարյանը, որը ես ուզում եմ ամբողջովին կարդալ հանրային ռադիոյի այս տաղավարում հունվարի 31-ին տեղի ունեցածը լավ ժուրնալիստիկա չէր։ Մեղավոր ես եմ, հարգելի գործընկերս, Բարեղամ Ղուկասյանը բացառիկ մասնագետ է, բայց նեղ ուղղվածության լուրերի հաղորդավար է։ Ու երբ ամիսներ առաջ առաջարկեցին նրան հարցազրուցավարի դերն էլ փորձել, նա որքան ուժ ուներ, դիմադրում էր, իսկ ես
ընդհակառակը վստահ է, որ կբացվի ու պնդում է, որ անվտանգային միջավայրը հաղորդաշարը հենց ինքը վարի։ Հետո գրում է տնորենը, որ նա իր գործընկերոջը համոզել է, որպիսի ազատման դիմումը հետ վերցնի, չի ստորագրել և կանցնի աշխատանքի լուրերում, իսկ հաղորդման վարողը մեկ այլ անձ կլինի, բայց շատ հետաքրքիր է, որ Խումարյանը գրում է, որ այդ հաղորդման շրջանակում Նիկոլ Փաշինյանը պարզապես ասել է. Թուրքերը ուժեղ են, հայերը թույլ, թուրքերը կոտրում են հայերին, այս սիլոգիզմը գրում է Խումարյան, պիտի որ ավարտվեր, եկեք ուժեղանանք, դեդուկտիվ եզրահանգման, բայց փոխարենը հնչեց եկեք դադարենք հայ լինելը։ Եվ իզուր չէ, որ նա հենց կարմիր շապիկով է հանդես գալի այս գրառման տակ և նշում է, որ շատ կուզենար մտածեր, որ սա խաղ է, մանևր, ժամանակ շահելու և ուժեղանալու հայերիս համար, բայց ինչպես ենք մենք օգտագործել արդեն շահած ժամանակը, ինչպես ենք մենք օգտագործել անմարդկային ջանքերի համազգային նվաստացման 2021-ին իշխանասարում, 22-ին կապանում, ջերմուկում ու վարթենիսում, 2023-ին Արցախում զոհված ավելի քան 400 տղաների ու աղջիկների արյան և հարյուրավոր հազար Արցախցիների սկզբից սովի մատնվելու, ապա բնավեր լինելու գնով ձեռք բերած անգին այս 3 տարիները։ Խումարյանը գրում է, շատ հեշտ է, գիտեք, ոչինչ չանել, իսկ հետո ասել, թե ցլերը ուժեղ են, և այս իր գրվածը հենց Նիկոլ Փաշինյանին է ուղված։ Եկեք հանվենք, գուցե այդպես նրանք մեզ ոտատակ չտան։ Ճիշտ է հարցնում Խումարյանը և շարունակում է, հնդկական ու ֆրանսիական զենքի մատակարարումները, զինվորականների աշխատավարձերի բարձացումը, ատեստացիան, պաշտպան հայրենիացը, վարժական հավաքները, որպես այդպիսին, իրենք իրենցով կոնտեքստից ու ժամկետներից դուրս բացարձակապես գերազանց են ու անվերապահորեն շլացուցիչ, իսկ կոնտեքստի ու ժամկետների մեջ, որքանով է այդ ամենը լուծում վաղը կամ գուցե կես ժամից 2 ճակատով ներխուժման խնդիրը։ Այսպիսի հարցեր է նա բարձրացնում և Խումարյանը հիշեցնում է 92-ին և 94-ին մենք ավելի վատ վիճակում են, բայց նման գետ մեկ նշույն անգամ ազգի մեջ չկար, որ մենք դիմացը ունենք ցուլ ու կանգնած կարմիր շորերը սպասում ենք, որ գան մեզ թուլացնեն, այսինքն կքել թուրքի դեմ։ Ինչքան համարձակ մարդը պետք է լինի, շատ լավ հասկանալով, թե մենք ում հետ գործ ունենք, կամ զոհվել են մարդիկ, հատուկ տարվել են զոհվելու, կամ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բոլորին նստացնում է ընդդիմախոսներին, կամ էլ տանում է, զորակոչում է բանակ, և այդպես էլ Գարեգին Խումարյանը կարդում է։ Ես նաև ուզում եմ կարդալ նախկին արդարադատության նախարար Գևորգ Դարնիելյանի խոսքը, որ շատ հետաքրքիր է ու արժե ներկայացնել, հիշում եք, չէ, որ այստեղ դավթարս է և ես նշումներ եմ անում, որպիսի չմոռանամ, ուղղակի մեր տաղավարը շատ փոքրիկ է, ես չունեմ հնարավորություն, որպիսի սուֆլոր լինի կամ ինչ-որ մոնիտոր, ինձ շատերը հարցնում են, այդ կարդում ես, երբ որ ինչ-որ մի բան խոսում ես, հատկապես լրագրող ընկերներս չեմ կարդում, համ պատրաստի այսպես խոսում եմ, ամեն դեպքում լրագրողի համար չպետք է խնդիր լինի, որ եվիցև բան խոսել, ուղղակի նշումներ արժե անել, որպիսի իմանանք, թե ինչի մասն է խոսքը։ Գևորգ Դանիելյանը շատ լավ ասում է, եթե դու ուզում ես փոխես, բա Ադրբեջանում պետք է, չէ, նոր սահմանադրությունը ընդունվի, չի կարող նվազագույն չափով խելամիտ և իրավաչափ գնահատվել այն երկրի սահմանադրությունը, որով բացառապես ադրբեջանցիներից բաղկացած առանձին տարածքներում սահմանվել է ձևական ինքնավարություն, օրինակ Նախիջևանի ինքնավար հանրապետություն, անհասկանալի է, թե ում համար է և ում որոշմամբ մինչդեռ
կոպտորեն անտեսվել են իրական ազգային փոքրամասնությունների տարական իրավունքները, ընդհուպ ազգային ինքնորոշման իրավունքը, նշած սահմանադրության նախաբանում ակնարկ է արվում ի բնե գոյություն չունեցող բազմադարյա պետականության ավանդույթները շարունակելու իբր առաքելության և ագրեսիվ նկրտումների մասին և այլն։ Սա նորից այն պատասխանն է Նիկոլ Փաշինյանին, որ որոշել է սահմանադրությունը փոխի և ջնջի Հայաստանի հայ պատմությունը, պահանջները Թուրքիային, Ադրբեջանին, հանել ընդհանրապես մեր զինանշանի վրայից նաև Արարատ լեռը և փոխել ընդհանրապես ամեն ինչ, ինչ պետականության հետ է կապված։ Այսքանը մի տեսակ և ուրախ եմ, որ նման մարդիկ գտնվում են և հայի ոգին հիշեցնում են։ Իսկ մենք այսքանով ավարտում ենք, ով որ չի բաժանորդագրվել, անպայման բաժանորդագրվում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի, այսինքն իմ ալիքի, ալիքին։ Ստեսություն, սիրելի բարեկամներ, կարևորը առողջ եղեք և փորձենք ուժ հավաքել, դիմակայել։